փարք ամենակարող Աստուծո։ Դու հիմա գասես են կանեմ սпасե են կանեմ մարոթում եթ իր ամենակարևոր ամենակարող, ամենակարող ձեռքը տեսնելու համար։ Դու գիտես որ Աստված համ ամենակարող համել է, համել ինքը իր ժամանակը ունի։ Ça արթարացում չի։ Ça ինչ որ քրիստոնյական է որ բան չի էլի ինքնա արթարացումներ թե իունա կես բանը սենց քո ուզածով չեղա։ Աստված ամենա \, կարող է, բայց խոսքը ասումա իր ժամանակին է տալիս, իրա ոչ թե քո։ Ահա ինքը ամեն ինչի ժամանակ է գիտի, երբ է ժամանակ։ Լավ։ Էնպես որ մեր գործը գիտես, ինչն է՝ գիդես, ինչ նա, վստահել իրան որպես ամենա \, կարող Աստծո սпасել։ Սովորի սпасել Աստծոց խոստումներին։ Երբեք մի վրազացրու Աստծուն, իշքանել ուզում ասես շուշուտ արա տեղ ենք գնում։ Եթե ինքդ որոշել ես քսվի, Սիրունանա, մեկ է կեյժամ գնալու է։ Իսկ քան ուզում ես համոզի եղբայր ճիշտ է։ Դրա համար արդեն սովորել ես մի ժամ առաջ ձեր ի հետ ասում են շուշու տարատեղ են գնում, որ ուզած ժամանակին տնից դուս գա, ճիշտ է։ Եթե քնոջդ կարում ես սпасել, առավել եւս տիրոջը սпасի։ Մի վրազացրու Աստծուն, լավ։ Ինքը มารավանդ իրա ժամանակին ու ճիշտ ժամանակին է իր ամենակարող ծերքով գալիս իրան ցույց տալի քեզ։ Տեր ոսնի քես, Աստծո զորությունը բոլորի թեծրի ելներս։ Տիրոջ զորությունը նայե բոլոր նրանց հետ, ովքեր մեր հետ են այսօր համացանի միջոցով, թող Տիրոջ զորությունը անկախ հերավորությունից թող կպնի ձեզ Աստոզորոյսու Տիրոջ Սուրբ ոգին գրկի ձեզ ամեն ցավ, խնդիր հերաշնի ձեր ճանկից ելնից։ Աստված ոսնի ամեն մեկիդ։ Փարք մեր ամենակարող սիրո խորը։ Ամեն։ Փարք աստուն բար կասցուն երբ որ մենք բոլորս էլ անցել ենք դա, հա, երբ որ ասենք մի բան էս ուզում, շատ ուզում ես գնաս ծնողիդ ասես, առաջինը գիտես ինչ ես մտածում։ Մտածմես տեսնաս papան այդքան փող ունի թե չէ։ Գնաս քարա թե չէ, հնարավորություն ունի երկնային արքան ամենակարողա, հա, այդ հարցը կոմոդ պիտի չառաջանա, չա երբ որ իրանից մի բան էս ուզում, সিরիալիս factiro che minchev anstem esorva khoskin mi erku haytararutyun em uzumanem kapvats arachinay haytararutyunay kapvats ay dasntasneri et vor doprots en kunenalou menk kunenaluenk oktyembri 6-its amen chorek shapti mi yerevi 6-7 amis ktevi dasntasneri mikich urishal linelu kapchuny vordeg es sovore khaniat hamar saranes sovore sa urishal linelu Դեր համար եթե կարաս ալի սովորի, հնարավոր է որ հենց այս դասիջումեն անենք դասերը, իսկ ովքեր մեզ դիտում են օնլայն, ասեմ որ ձեր համար այլն հարավորություն կա օնլայն գրանցվելու, եկեղեցու համարին զանգեք, գրանցվեք, դուք էլ կարող եք մասնակցել դասընթացներին։ Բայց ովքեր ստեղեն ձեր վրա օնլայնը չի ազնում, պիտի գաք ASCII-ներես։ Ասեմ որ դասընթացները լինելուա կնութներով դիպլոմներով այսպես ասած ինքը մի քիչ ավելի շատ կարելի է իրանց համեմատել հոգևոր հասունության մի քիչ դասընթացներ, մի քիչ ավակ դառնալու դասընթաց, մի քիչ տիրոջը մտնելալու դասընթաց, մի քիչ էլ աշկերը բացելու։ Ես եթե երկու բառով ասեք ոնց կասես, կասեմ աշկերը բացելու դասընթացը։ Ահա որոշման հարցերում ինձ աշկերը բացելու ենք։ Դասընթացներն են, էլ ասեմ, բացումը առաջին օրը դասը տալու է Արտուր Սիմոնյանը մեր շրջելի հովյովը հարք ጢրոճը այնպես որ եթե չես եթե, եթե դեռ կամ ու կացես ասեմ ինչ ես մտածում այ մրտե գրանցվի էլի օզորով չկայ լավ հարք ጢրոճը եւ մի ուրիշ մանել եմ ուզում ասեմ սիրելներս մենք ጢրոճ կամփով ուզում ենք հոկտեմբեր ամսից արդեն Սանկտպետերբուրգում եկեղեցի ունենանք հա հարք ጢրոճը հարք ጢրոճը ե 3 շաբաթի օրը մենք թռնում ենք այնտեղ 2 օրով, այսպես ասած, տարբեր բաներ, տարբեր հանդիպումներ ունենք, պայմանավորվածություններ ունենք, Խաղաղի կենտրոնում, ամեն Կիրակի երեկոյան 6-ին, հենց Նևսկի նք փողոցի վրա մենք ունենալու ենք ցառայություններ։ Դրա համար, եթե դու ունես փարք ճիրոճը, փարկասուն։ Եթե դու ունես բարեկամներ այնտեղ, զանգի իրanta asanaibat չթողես, լավ։ Եվ եթե կան մարդիկ, ովքեր որ հենց իմա գիտես այնտեղ spasumen dran menk 3 շաբթյорվանից ընդեղ ունելու 4 շաբթյի երեկոյան երեկ, անում ամենայն հավանականությամբ հավաքույտան նման մի հատ հանդիպում կունենանք կարող եք եկեղեցու փողի համարը փոխանցել իրենց կամ եթե դուք նայում եք համացանցով եկեղեցու համարին կարող եք գրել ձեր հեռախոսը թողնել մենք ձեր հետ կկապնենք եւ ժամը ամեն ինչը կասենք ցեզ այսքանը սիրելներս աստված օրшня ամեն մեկիդ ես շատ ուրախ եմ բոլորիդ համար թե նրանց ովքեր այստեղ են դրանք ովքեր մեզ դիտում են ձեր օրшня ձեզ Գիտես, ոսում ասեմ շնորհակալություն, որ դու գալիս ես Աստծո տուն։ Գիտես, առանց քեզ այս դալիճը դատարկ է։ Դրա համար հենց հատուկ ես, ոսում ասեմ շնորհակալություն Աստված օրհնի քեզ։ Ինչ ճիշտ հասկացի, ես կարամ կանգնեմ երեք օկու առաջել խոսամ Աստծո խոսք՝ մի օկու առաջել խոսեմ դա, երկար հովական, 20 տարবা հովական ծառայություն ունեմ համարի, արդեն սովորեմ ամեն իրավիճակներում խոսամ խոսամ գյուղում երբ որ ընդամենը 3 հոգիա կանգնած ու քեզ եկելես ծառայության 3 հոգի են 3-ից 2-ս շտապմա որովհետև կովը պիտի կթի մեկը խոսօրելեմ խոսամ խոսալ մեզ դահլիճներում երբ որ մի քանի 1000 մարդա ինձ համար կարևոր է որ լինի մեկ ու մաշկերը բաց ականջները բաց բայթ բայթ ռիալիս ես շատ ողնված եմ երբ որ էսպիսի լիքը դահլիճ եմ տեսնում հա Իրոք ողնացնovacեմ Աստվածօրհնի ամեն մեկից։ Չագիտես ինչ։ Սա մի անգամ եւս մեզ ասումა որ Տերը ստեղա։ Հա՞։ Տերը ստեղա։ Փառք Տիրոջին։ Փառք ամենակարող աստծուն։ Դրա համար հենց քես, հենց քես։ Կողքինդ մնայի քո մասին ախոսքը։ Շնորհակալություն որ դու այսօր ես դա սիրելիս։ Աստվածօրհնի քեզ։ Հիմա կասես ասես լավ-լավ խոսքեր ասեց ես ամենat lav cargo-ս ասելու դու միլիոնատեր ես գիտես վերջի ժամանակները ինչ են նկատել կամած կամած մոտենում եմ ճշմարտությանը ես կամած կամած գիտես ի՞նչ մա դու ասես մինչև է սուտ էի ասում ի՞նչ է սուտ չի ասում ուղղակի գիտես տարիների ընթացքում ինչ եմ նկատում երբ որ նոր է սկսեց առայել խորցում էի ժողովրդի դուրը գամ ոչ թե ես դուր եկամ ես գամ իրան ասեմ դստի դու կարաս բժշկված ես դու կարաս լավ առաջ գնաս դու աստծո հզոր ես այս ես, էսպիսի է تنس կարոսը կառոցում է անպայման որ լսողի դուրը գա հիմա կամած կամած գիտեք ինչա տեղի ունենում վերջին տարիներին կամած կամած գնում ա նրան որ քոSalut ի՞նչ մտածում լեսողի դուրը գա թե՞ չէ ոսում եմ որ իրա դուրը գա հա որ իրա ուզածը ասեմ ոչ թե այն որ ասում եմ փափուկ բարձ դնեմ ուղակեմ դժողք մարդկանց չէ ավելի լավ ասեմ մի բան ինչ որ մեկի դուրն էլ չգա ինչ որ մեկի սրտին կպնի բայց փոխվի որտեվ իրա ուզածը է, է դա դես իրա ուզածը ի՞նչ որ մենք փափուկ բարձի տակ մեջլնենք իրա ուզածը ի՞նչ որ մենք առավոտից երկուն մենակ Չգնեմ անանաս, մանգո ու սեպի սեփ խավիար ուտենք, հա։ Իրա ուզածը չի որ մենակ անպայման դու Մալդիվի, Պուերտո Ռիկո, Հնդստանանաս։ Իրա ուզածը գիտես որն է՝ գիդես, որ նա, անկախ ամեն ինչից գնաս իր մոտ։ Այս է իր ուզածը, որ երբ որ գնաս գնաս տուն, որովհետև ոնց էլ ես կյանքը անցնես, 1-ը մի օր ինքնինչ որ արելես քո կյանքում 0։ Անցել արդեն։ Անցելա, դու չես իսսում, չէ՞։ 2 տարի 3 ամիս 4 օր առաջ ինչ համով ուտեստ կերար։ Չես հիշում, անց, օրգանիզմդ էլ չի հիշում։ Անցել գնացել է այն ամենա լավ հագիծը, որ դու անցկացրել ես աշխարհի մնացած վայրում։ Անցել գնացել է։ Եթես վերջի օրը կյանքից, որ շուրգած ամեն ինչն է գնացած առնելու, մի օրបាន ոման։ Դրաမှာ աստված ժամանակից դուրս է, ինքը քեր ժամանակով չի նայում։ Իրա գերագույն նպատակնա, որ դու հասնես տուն։ Ես կյանքը ոնց կանցնես՝ մերկ, սոված, հիվանդ, աղքատ, հարուստ, քուշտ, հանդրաճանաչ։ Տiroch համար մենակ մի բան է կարևորը, որ դու տուն գնաս։ Իհարկե, Աստված, որպես Տiroch, հայր ուզում է, որ իր երեխաները համ սոված չլնեն, համ հիվանդ չլնեն, ի՞նչ ճիշտ հասկաց։ Ես հիմա հիվանդությունը սով չեմ քարոզում։ Ո՞սում է որ բոլորս էլ լավ անցնեն էս կյանքը։ Այնքա ուզում է, որ բոլորիս մոտ էլ խնդիր չէլ իրա երեք են։ Ոուսնա որ հալածանքնալ հետ է իհարկե մի մորացեք սսի խոսքերը։ Ոուսնա որ ամեն ինչը մեր մոտ ապահովված լինի։ Օրվա հոգսը բավական է, ասում է, այսօրվա մասին ես ձեր մասին կոհքամ։ Բայց գիրագույն նպատակը տիրոջ, որ դու տուն հասնես։ Հայอะ տիրոջ գիրագույն նպատակը, որ ամեն իրա երեխեն հասնի երկինք, ոչմեծ չգնա դժոխ ամբողջ ծրագիր իրս սրա վրա է դրա համար կամասկամած ես end of the night ու զգում եմ որ խարոզները խոսքերը որ խոսում եմ կամասկամած կամաս, դրան են գնում կամասկամած ես փոխվում եմ այն մոտ ավելի շատ կարող եгам կանգնեմ ոչ թե ասեմ գիտես ինչ կա եթե մեղքի մեջ ես ոչինչ մի հուսալ չեմ մի մի օր մի բան կլնի մի ձև գազատվես դրանից չի ավելի շատ գալի ասում եմ եթե մեղքի մեջ ես դժոխքից կնալու եթե չափաշխարես Ավելላվա sense ասեմ, հա? Որքեւ տինքն ուզ ուզ որ է ուզում տենց։ Ինքը չի ուզում, մենք փափուկ բարձով, սատենի այն որ ասում է ջրաղացին ջուր լցնենք։ Կարևորը Հիսուսի հետ ենք։ Չէ, գիտես իշնա կարևոր Հիսուսի մոտ գնալը։ Շատերը ասում է, կասեն ի մեջ ժամանակ Չէ, որ քո անունով է սարին կենարին կենարին։ կեն, Դոնորն է Հիսուսի հետ էին, իր անունով էլ գործում էին։ Այսօր ինտերնետը ծած է այնքան Հիսուսի անունով գործողներ կան, բայց չգիտես ուր են գնում։ Դրա համար ավելի լավ է ես ու դու անկոմպրոմիս աստծո խոսքը կկարդոզենք։ Հա՞։ Թեկոս թող մի երկու օկու դուրնél չգա։ Թեկոս երբ որ խոսում ես հարևանուններ տասմենա դ գնա այդտեղից հոգնած րեցիր։ Դու ներ չի գալի, որտեբ լավ բան չես ասում, ասում ես հերիքա բախտագوشակություն անեք, կոֆեի բաժակ նայեք։ Թո դուրները չգա։ Կարևորը երկինքի դուրս գա։ Հա՞։ Եթե երկինքի քես ծափա տալին նշանակություն չունի ով սուլում, ա քես սուլում։ Հա՞։ Նշանակություն չունի։ Անկերներ այդ բարեկամներ այդ հարազատներ այդ ինքան կարևոր է որ երկինքը քես ծափտա։ Մնացածը երկրորդականն է, երկրոր ա, սիրելից։ Ամեն։ Ես ոնց որ ուրիշ բանի մասին եմ խոսում, ինձ պետքա երևի կարոզին կամ, հա՞, սիրելից։ Քսքսեմ կս, պատմություն է միած հին ուխտում մի մի տեղից որտեղ որ, որ գրված է Դավիթի ու Գողիաթի կռիվի մասին։ Դավիթը Գողիաթին սպանեց, հետո Գողիաթի գլուխը կտրեց, հետո անցավ այդ խեղճ փղստացիների, ད་տևից ու սկսեց կոտորելը։ Կոտորելով գնում էր։ Հաղթեցին ամեն ինչ լավ, ի վեր 18-րդ գլուխը առաջի թակաորած։ Էսպիսի խոսքեր կան 6-րդ խոսքից կարդամ։ Եվ երբ որ նրանք գալիս էին Դավիթը բղշտացին մերցնելուց հետ էր դառնում իսرائیլի բոլոր քաղաքներից կանայք դուրս եկան երկելով եւ པարբրնելով սահուխ թակավորին դիմավորելու թմբուկներով ուրախությամբ եւ ծնցաներով Պատկերացնում եք Դավիթը գնաց կրվեց Դավիթը հաղթեց հիմա հետ են գալիս գրաց ժողովուրդը դուս եկավ թակավորին դիմավորելու ոչ թե Դավիթին անարթարա չէ Գետը դուրս է կան սավուղին դիմավորելու թմբուկներով ուրախությամբ ու հնցողաներով։ Բայց ոնց որ թե ամեն ինչ լավ է։ Կողյաթը մեռած է։ Երկիշներն էլ մեծանում են սավուղին։ Բայց գիտեք, նա խնդիր կա։ 7-րդ խոսքում գրված է այսպես. Եվ པար բռնող կանայք պատասխան տալով երկում են եւ ասում. Սավուղն իր հազարներին զարկեց եւ Դավիթը բյուրավորներին ᱥᱟᱵᱩᱜը 1000-ներին խփես, Դավիթը 10000-ներին։ Գիտես ոնց որ թե ամեն ինչ լավ է։ ᱥᱟᱵᱩᱜը փախել էր գողիածից, փախկվել էր։ Իրա վախի պատճառով ամբողջ բանակը վախի մեջ էր։ Աർտեն կիցա պարտված վիճակ էր, համարյա պարտված։ Դավիթը եկավ, հաղթեց։ Պար բռնողները գիտեք ոնց որ թե ամեն ինչ լավ է, գովում են այդ քանից հետո ᱥᱟᱵᱩᱜին։ Իսկ ասում են, ᱥᱟᱵᱩᱜը 1000-ների սփանեց։ Բայց քնtildeը գիտեք որտեղ, հա չառնակության մեջ գրած այս Դավիթը 10 հազարավորների։ Գիտես, դésil ամենից լավը ինքը այն տեղը, որ ինչ-որ մեկին քեզնից շատ մեծ արեցին։ Ինչ-որ մեկին քեզնից շատ գովացին, ինչ-որ մեկը քեզնից շատ երևաց։ Ոստեր գիտե՞ք ի՞նչ է լինում այստեղ սկսվում է ինքնասիրիարված մարդու կործանումը գիտես ինքնասիրված մարդու մոտ նախանձի պակաս չի լինում եթե մարդ ինքնասիրարված է իր մոտ նախանձի պակաս չի լինում ինչքան ուզում ես գովան սիրելիս ինչքան ուզում ես գովան դու չես կարողանում վայելես ինչքան ուզում ես լավ հաջողության հասնես դու չես կարողանում վայելես եթե ինքնասիրարված ես Եթե հանկարծ ինչ որ մեկը մի քիչ քեզնից ավելի հաջողակ ու գովված է, մի քիչ քեզնից ավելի հայտնի է։ Ու գիտես ի՞նչ է քո մոտ առաջանում։ Այսօր մახոսքա գիտեք ո՞նց եմ վերնագրել։ Ինչ նախանձնես։ Ինչ նախանձնես։ Հիմա դու կասես, այսօրի զուրեկա ծառայության այս խոսքի մասն չի հաստատ ովով ես նախած չեմ մի քիչ համբերի 10-15 րոպե համբերի գիտեք ամեն ինչ լավ է բայց եկան հասան միտեղ գողում են սավուղը հազարների սپانես ոչ մեկ չի ասում սավուղը գողիածից փախավ բայց սավուղը հազարների սپانես Դավիթը 10000-երի եւ սավուղը շատ բարգացավ այս խոսքի համար նեղացավ Եվ ասաց բյուրավորները Դավիթին տվեցին, բայց ինձ տվեցին հազարավորները։ Եվ հիմա մնում է նրան միայն թակավորությունը։ Եվ այնօրից ի վեր Սավուղը ծուռաշկով էր նայում Դավիթին։ Աշկը ծրվելա։ Այն այսօր ասում աշկըս խաղում ա, աշկը խաղալ, ես, է, հեսա մի բան կլնի։ Սավուղի աշկը սկսեց խաղալ, ժողովուրդ։ Գիտես, Սավուղի բախտը չեր բերել, որովհետև Իրանից 1100 տարի հետո, 1050 տարի հետո ծնվեց Հիսուսը դեր երկրային կյանքում չէր Հիսուսը։ Եթե бахտը বেরած լիներ Հիսուսը այդ ժամանակ ծնված լիներ ու իրանք քարոզելուց լիներ, այդ քարոզը լսած կներ, որ ասում է, եթե աշկտ քես գայտակղում ա, հանի աշկտ, ավել լավ մի աշկով մտնես երկնային Իս դա Հետևան ունի։ Եթե ծերմը սատանան գցելա քո սրտի մեջ։ Գիտես, մենակ աստված չի որ ծերմը ջրում մեր սրտում, սատանան ճրում, է լա ջրում։ Ջրումա ու է ծերմը ցիլա դալ, եթե չես սփանում այդ ծերմը։ Դե վտեսեք շարունակությունը։ Շատ սпасել չտվեց իրան։ Հետևյալ օրը Սավուղի վրա Աստուծո ճարոքի եկավ եւ նա տան մեջ մարգարություն արեց եւ Դավիթը ուրիշ ժամանակիպես իր ձեռքով քնարերացում։ Եվ Նիզակը Սավուղի ձեռքին էր։ Սավուղը Նիզակը շփրտեց, ասելով. «Դավիթին զարգեմ, պատին բևերեմ»։ Տեսեք, Նախանձը անհետևանք չի մնում։ «Դավիթին զարգեմ, պատին բևերեմ»։ Նախանձը մի սխալ քայլերիゃ ելում, շատ հաճախ անգամ բացեր որ պապան քղջերը խո միացորել է առել ոնց կներ իրան իրանք այդ շորի չունեին այդ պատմուճանի պାտրարով մի երկու հատ էլ երազեր տեսել ինքը չէր ասել է երազեր տեսել գրածանենց նախանձեցին եթե թույլես տալի նախանձի սերմը մտնի կոմեջ ինքան հետևանք չի մի բան անելու է այդ մարդու անդեմ սկսում էս չարանալ սկսում էս չոր պատասխանել իրան իրա մասին հենց ինտերնետում մի բան էստ տենում ծիրտ էս խառնվում է իրար Արա գարակ առաջես տալի հանգարց դեմք չտեսնես։ Կամ ինքը երբ որ եկեղեցում նստածა հանգարց ձեռքը բարձացնում ասում է Հալելույա, ու դու տեսնում ես իր մատի վրա մի կարատոնոս բրիլիանտի skaru հիշում ու ասում ես ես ուրիշտեղ պետք է նստեմ որ դրա ձեռը չտենամ, ես չունեմ այդ մատանից։ Ահա։ Միգուցե այդ քարը շոր է, միգուցե մի ուրիշ բան է, ես չգիտեմ։ Բայց եթե որ նախանցին տեղ է Ստալինկո անհետեվանք չի մնում։ Գראցա Հովսեփի եղբայրները ուզում էին սپانեն իրան, բერչ Ռուբենը համոզեց, ասաց սپانեն կողք ու չկարեն գոնե ծախենք փող աշխատենք։ Խափեց, բայց համոզեց չսپانեցին։ Խափելու միջոցով փրկեց Հովսեփի կյանքը։ Նախանցը երբեք անհետեվանք չի մնում, սիրելիս։ Հակոբոս 3:16-ում գիտես ինչա գալի գրած։ Որովհետև ուր որ նախանց եւ կրիվ կա այնտեղ անկարկություն եւ ամեն ճար բան կա որտե դե նախանց կան դե ամեն ճար բան կա սկսում ես այդ մարդուն ուրիշ ձևովoverlineլ իրա մեքենայի կողկով անցնելուց մի հատ ձերի էսենց ոտով խփում ես ակին որտե դե այդան ավելի լավ մեքենայականց թե կոնը անգարծ մարջ տնա իերկե դու հոգեոր ես նախանց անհետվանք չի մնում Անտոնապես նախանցը գիտես հին մարդնա որ դեռ չի մերը մեր մեջ։ Ոգոստնасնա որովհետև առաջի կորինթացում ասում ասում հлле հինն է որովհետև հлле նախանց կա ձեր մեջ։ Հлле թին մարդը չեք Դու գասես այ հովիջան, բայց քես մտածում որ ես նախանձում եմ։ Մոռացել ես վերնագիրը, ի՞նչ նախանձնես։ Գիտես, ոսմը այսօր մեր մեջից արմատախիլ անեմ նախանձը, որովհետև նախանձը ինքը հասարակ բան չի։ Շատ հաճախ նախանձի հետևը դևա կանգնած։ Դևա կանգնած, որ դու չես էլ կարա նկատես։ Աստվածաշունչը տենցել խոսում է։ Երբ որ Եզեկիել մարգարեին աստված տանոմա հոգով տաճար, ասումա գնա տես, գնումա տեսնումա տաճարի դեմը մեկը նստած, աունը գիտեք ինչա։ Գերտա նախանդի կուրքներ նստած, որ նախանձեր գրգռում։ Պատկերսն է, փաստորեն ինչ որ միゃ դև կա, որը մարտկանց կյանքում նախանձը գրգռում։ Բադուխի չունես։ Եթե ոնց է ղաֆ ինքը հենց մտնում է եկեղեցի սաղիրանoverlineվում են քես ոչ մեկoverlineվ չտվեց հազար բան գիտես նախանձի համար տարածք ու մտնալուտ պետք չի ինքը ամենտեղ կարագա ամենտեղ այսօր գիտես սաղ աշխարհը գիտես ինչի վիճակում է սաղ աշխարհը երկու հատ աստիղ դուսա գալի երկու հատ շուրթա անում sense tarunak بولոր քուրիկները նախանձելով ուզում են իրան նմանվել ինքը ունի ես չունեմ։ Ինչ ասես անում են։ Եղբայրները գնում են, ի՞նչ մին այն, ցած աշխարի տղաները գնում են պարապեն, որ ինչ որ ինչ որ մի հատ մկաներով տղայի նման լինեն, որտեղ նախանձում են, ասում են, «Հələ night, քանի շերտ ա իջնում»։ Ինչի՞, որտե՞ք նախանձը ամեն տեղ ա։ Մի ănքամ եղբայրինս գիտե՞ք ինչ ասեց։ Այնքան լավ, բանը, գիտե՞ք, sense Ես սիրում եմ անկեղծությունը մարդկանց մեջ։ Ասում են, չէ, իր լեզվին բան չկա, կանգնել չկա, ի՞նչ կա, ասում ապ։ Այտենս մի հատ եղբայրը, մի օր եկավ ասեց. «Հոն ջան, անենց եմ քեզ նախանձում։ Օմեն ինչ անելու եմ, որ քեզնից լավ կարոզեմ»։ Ասում, «Այ ախպեր, գիտես ի՞նչ կան մարդկանցից լավ կարոզող։ Ինչ ես իմ հետ համեմատում»։ Չես կարա ուղակի ցանկանաս որ դու շատ լավ քարոզես, անպայման պիտի ինձնից լավ քարոզես։ Գիտես քարոզիչն էս մարդը որ չկա իր ինձիս լավ ու վածը, ամեն մարդ իրա յուրովի քարոզելու ձևն ունի։ Ու մեկին դուրա գալի մյուսին դուր չի գալի։ Հասկանում եք լավ ու ված չկա, ամեն մարդ անհատականություն ա։ Տերեհ անհատականությունը օգտագործում ա իր խոսքը տարածի։ Ասում իեղբայր ինչի՞ ես իմ հետ համեմատում։ Չես կարա ուզես լավ քարոզես։ Այ մի հատ հենց իրա մեքենայից եմ ուզում։ Ինչի՞ ի՞չ էս կրա դու քոնը ուզես։ Ֆանտազիա չերիքու։ Ինչես նախանձում ուրիշին։ Հա՞։ 8 կիլո չը։ Գիտեք վտանգավոր է։ Իսկまあ Եզեկիել 8-րդ գլխում է գրած, ասում է նախանձի կուրքներ ըստաց որ նախանձեր գրգռում արդ կանց մեջ։ Ընոն դա 4-րդ գլխում, հիշու՞մ եք Կայենի ու Աբելի պատմությունն է իրան, ցա ինչ եղավ։ Տեսեք ի՞նչ է տեղի ունենում։ Աբելը քանի դեռ Կայենը берեց զո աստծո առաջ, ա սチナյտ է զոին։ Մենք այսինքն ինչեր խաղը берը, երևի այն ճմրտված ամենավատ ամենալավը։ Լավ սրտով եք եկել, այսինքն Աստվածաշունչն ասում ամենա լավ ինձ բերեք, հա, Աստված ասում։ Ամենա լավ զոհին ցարեք։ Եվ ամենա լավներ բերի է այս մարդը։ Գիտես էս աղբերը նայեց։ Եթե իր աղբերը զոհարակ չլներ, ոչ մի բան չլ լինի մոտը։ Բայց նայեց տեսավ Աստված իր զոհին մտիկա։ Էլ ոնց կլներ։ Կողքինիդ մի քիչ ուշադրություն ավելի շատ դարձրեցին elvons qliner gratsan nakhantsits verkatsa spanets aghbor inch a te pesav en 1-in aveli shat ushadrutyun dartzitsin myat karevor ban em uzum asem sirielis khntrumem ushadir yeghi karevor bana shat esi vor entunes kho kyankum Անքան բանը փոխվում մեր կյանքում նախանձի հետ կապված, այնքան բանա փոխվում, երբ որ դու հասկանում ես, որ աշխարհը քո շուրջը չի պտտվում։ Դու ինչքան էլ ուզում ես լավը լինես, հաստատ կամ մարդ, որ քեզանից ավելի խելոք է, քեզանից ավելի ցիրուն է։ Ինձանից քեզանից ավելի աղանդա, որա։ Ինձանից քեզանից ավելի շատ բան գիտի, ինձանից քեզանից ավելի հարուստ է, ավելի ուժեղ է, ավելի առողջ է։ Հաստատ ինչ ուզում ալ լինի, միշտ էլ մեկը կա, որ քեզանից <իկկկ> ավելի լավ <իկ> ղարկավիճակում է։ Այդ երբեք մի մտածի, որ ինքի սրանցսենց ինձին։ Ինչի օրնակ ինքսենց լավ երկում է, ես չեմ կարողանում երկեմ որովհետև իրան աստված ավելի լավ սլուխը տվեք անստեք էս, հա? աստված ժողոգությունա դնում, ժողոգություն չի դնում, մեկին սլուխը տվել, քեզ է ճարտար լեզու ա տվել։ մի նախանձի ուրիշին։ այն մեկնի նայում ասում ի՞նչ պիտի, օրինակ ի՞նչ է իր աշկերը մոխրագույն, իմը շականակագույն։ Լավ, հիմա որ նենցըներ պիտի ասեմ, ի՞նչ է իրանը հենց իմը sɛնց մեկամարթ միշտ Իրանը չի գնահատում միշտ մտածում է դիմացինի մոտ ինչ որ բանկա որը որ իր Իրան ավելի կսաձեր ու սկսում է նախանձել աշխարհը մեր շուրջը չի փռում քանի այս երկրի վրա ես միշտ էլ աստված բերելուա հատուկ մարտիկ քեզանից ալվերի լավը ավելի սիրունը ավելի, ավելի հարուստը ավելի ճաշակով հագնվածը ինչ ուզում ես արա ու եթե սկսես բոլորին նախանձել քո կյանքը անցնելուա ստրեսի մեջ Ուզում ես ավելին ասեմ քեզ։ Միշտ էլ լինելու են մարդիկ, որոնք քեզանից ավելի ոճված են։ Քեզանից ավելի շատ բարքեմներ է գործում իրans միջոցով։ Քեզանից ավելի լավ են աճու խոսքը տալիս։ Քեզանից ավելի բարի սիրտ ունեն։ Ու հոգևոր առումով միշտ էլ գտնվելուա մարդ, ի՞նչ ուզում ես որ քեզանից ավելի լավ անուն։ Ինչ ուզում ես։ Ու երբ որ դու սկսում ես սրան նրան նախանձել դու ընկնում ես տուպիկի մեջ։ Նախանձի հետեւը միշտ չար վարկա կանգնած։ Դու կարաս ինքդ ստուդիայես։ Ասենք մեկը ինչ որ մի բանով քեզնից լավ է։ Երբ որ համացածով իր նկարը տենում ես, ի՞նչ ես անում։ Ասենք մորկուրիտ աղջիկը ավելի հաջող օ ամուսնացել ու իր հարսանյացի նկարներ ես տանում։ Սան Ֆրանցիսկոյում ի՞նչ էս անում։ Ո՞նց էտին զգացումը առաջանում։ Եթե մտքումդ ասում ես, ոքեր դեպրոցում անգրագետ էր։ Բարեկամ, մեծ ոչմեկ ուշադրություն չեր դարձնում։ Կենտրոնում միշտ ես էի։ Ես իրանից ցիրում, իրանից հասկացող։ Հələ իմ ինտրությունը, իրանտրությունը։ Էս քիս են ծեղավ։ Ուրեմն քնթիր ունես, իրենից։ Ուրեմն խնդիր ունես, եթե մեջը նախանձած ծնվում, ինչ որ, ստուգ կարաս ինքդ քեզ ստուգես։ Եթե ինչ որ մեկի մի հաջողության վրա նախանձած ծնվում բ խնդիր ունես։ Ուրեմն նախանձի քուրքը, ոնց որ Աստծո խոսնածում, ասում է, նախանձի քուրքը, որը որ գրգռում է նախանձ։ Պատկերացնես գրգռել բառը։ Հիշու՞մ ես քահանայապետերին։ Իրանց մոտ ամեն ինչ նորմալ էր, ինչպես એમ պատահ որ Հիսուսը Գիտե 30 տարի Հիսուսը երկրի վրա էր ոչ մի քահանա մի բար չածեց այդ Հիսուսին։ Որտեւ է այդ Հիսուսը, որ երկրի վրա էր 30 տարի, իրանց մեջ նախան չէր առաջացնում, բայց այն Հիսուսը, որը արդեն բժշկություններ նշաններ հրաշքներ, այն Հիսուսը, որը արդեն Աստծո խոսքը խոսում էր ու զգում էին որ զորություն կա, ասྟեղ արդեն նախանz առաջացավ մենքները։ Գրածան նախանձով մատնեցին իրան։ Պողոսը քանի դեռ Պողոսը իրանց قومից էր, խնդիր չկար, բայց այն Պողոսը, որ իրանց ճիշտ է խոսում, իրանց ավելի ուծված է, ն Պետրոսին բռնեցին, գիտես ինչի։ Որովհետև իրանք չեն կարողանում այդ ինքնասիրահարվածության զգացումը մարդուն չի թողում հասկանա, որ ինչ որ մեկը կարաքեզանից ավելի ճիշտ հասկնա։ Ես այնքան հարմարտ կանց եմ հանդիպում քրիստոսյաների, որ ինչ որ մի հատ հայտնություն ունեն, մենակ իրանցն է, այնքան ինքնասիրալված են իրանց վրա, որ չեն լսում, իշքան բացատրում եմ ասում եմ, «Այդ իր հայտնություն չի, անհայտություն է, այդի քեզ մարախուղո տանոմա տուպիկ»։ Չէ, իրանք դեպի ստացել եմ երկնքից, դե արի ուզում ես ճղվի մեջ տեղից չի օգնում։ Ինքնաս իրարված մարդը մտածումա չկա քիզի նման, դու իսան նման ու վերջ։ Երբ որ հังարս մի բան էլ չի ստացվում, գիտե՞ք ինչքան մարդիկ են տեսել որ փորձել են ծառայությունս սկսեն, չի ստացվե մոտները, չեն ուզում հետ այդ հոսան նախանցից, որ կոմոդի ինչ որ բանը ստացվում։ Ինչի՞ Մենք կանչված ենք ուրիշի հետ համիմատվելու, հասկանում եք։ Մենք կանչված ենք Աստծո գործի մեջ ինչ որ մեկի հետ համիմատվելու։ Մենք կանչված ենք ընտանիքում ուրիշների հետ համիմատվելու։ Եթե կ Աստծո խոսքի հետ համիմատվենք, եթե համիմատվում ենք։ Հա՞։ Ամենա ճիշտ տեղնա, ստեղից որ հնարավոր չի դու ես խոսքը կարթաս ու նախանձով լծվես։ Մի հատ բան եմ ուզում ելի քեզ ասեմ։ Եթե չես կարողանում ուրախանալ կողքի ճրջապատող մարդկանց հաջողություններով ուրեմն նախանձի կուրք հետդ աշխատում է Եթե չես կարողանում ուրախանալ եթե բարեկամիդ աղջիկը քեզնի շուտ ամուսնանում չես կարողանում ուրախանալ իր ամուսնացությունով ուրեմն մեջըդ մի բան են չի եթե կողքիդ ընկերը ավելի շուտ է տուն առնում քան գնում քան թե դե դու ու դու դրանից տխրում ես ուրեմն մի բան են չի Եթե ինչ որ մեկը բարձանում է կողքը չես կարողանում ուրախանալ, մի բան այն չի։ Եթե ինչ որ մեկը քեզնի շուտ է կանգնում ստեյի զոհաբերություն խոսում, ու դու չես ուրախանում, մի բան այն չի։ Նախանձը մտավ մեջը, ինքը սկսում է սխալ քայլերի տանել մարտում։ Հիշու՞մ եք Դանիելի հետի մարտիկ գրվածա երբ որ Դանիելին կուսակալ դրեցին, կողքի մարտիկ նախանձեցին ու սկսեցին մտածել ոնց փոսֆոր են տակը։ Օրենք ողինեցին առուցի գուբերով, բանով, ով չնի կցն առուցի գուբը։ Երեսն աղանսը սկսումա փոսփորել։ Պողքինի տակը։ Անկամ եթե այդ փոսը գides, պարտադիր չի բահ վերցնելս գնաս իր տակը փորես։ Այդ փոսը գides անկամ ոնց հազդում։ Երբ որ այդ մարդու մասին խոսում են, դու իրա մասին գides 8-ը բնավորության գից լավ եւ մի հատ ված գից։ Պاسմես հա լավ մարդ է, բայց մի քիչ շատա խոսա վատնի շեշտում նշանակման ներսը դի ինչ որ բան է գրգրվե։ Եթե դու չես կարողանում մարդուն բարձացնել, չես կարողանում մարդու ուրախությունը ուրախանաս, փորձում ես գցես, փոսֆորը փոստն անգնում։ Հիշում եք այդ պատմությունը, հա՞։ Գրածավոր վերջում այդ arrozի գուպը գցեցին նրանց, ովքեր որ այդ arrozի գուպի պատմությունը հորինել էին։ Հա՞։ Մենք կանչված ենք ուրախանանք մեր կողքիների ուրախությունով։ Հա, մենք կանչված ենք ոչ միայն ուրախանանք, այլև մեր ուրախությունը նենց փոխանցենք իրանց, որ իրանքեր ուրախանան, որ մենք ուրախացել ենք։ Որ ասի իրոք ուրախ ես։ Զարմանա ասի ոնց, դու իրոք ուրախացել եդքան։ Հոբ E5-ի 2-ում գիտեք ինչա գրած։ Իրոք հիմարին սпасում է բարգությունը եւ նախանդը մերցնում է անմիտին։ նախանձը մերցնում է անմիտին իրանաց սփանում ոչ թե կողքինին առակас գրքում ընդհանրապես ասում նախանձը փտությունա ոսկորներին հարևանի ոսկորներին չէ հենց ոսկորներին այն պատմությունը գիտեք չէ մեկը մի հատ նախանձ մարդ որ հարևանին շատ ա նախանձում որ ոսկե ձկնա գտնում ոսկե ձկնիկն ասма 3 հատ ցանկություն կանեմ բայց ինչ քեզ անեմ 10 անգամ ավել հարևանին դեմ անելու Ասում ունեմ ուզում եք այտեն մահարավանը տաս տուն ունի, ասում է մեքենան ունեմ տեն մահարավանը 10 մեքենան ու ասում է մի հատ փոքր ինֆակտ ունի ինձ էլի։ Ոչ ու չէ։ Որ հարավանը մեռնի։ Հա՞։ Մի փոքր ինֆակտ ունի ինձ։ Տեսեք, ես նախանձնա անում։ Եթե որ դու նախանձես, արդեն չկամություն ա մեջդ։ Միշտ սատանան է գալու կողքդ կանգնի դիես ինչ ասի։ Քիդ դրան է իր արժանին։ Հետո դրանց নাই ու դրան քեզ նայ մի հատ լավ բան ասեմ քեզ եթե չես ուզում եթե այսինքն եթե ուզում ես առանց միկրոինֆակտների կյանքը տանցնի առանց փոքրիկ ինֆակտիկների շաբաթը մեկ ամիսը մեկ կամ տարին մեկ սկսի ուրախանալ ուրիշի հաջողություններով հա ամեն սկսի ուրախանալ ուրիշի հաջողություններով ասեմ քեզ աստված որ ծրագրած չներ քեզ լավություններ այդ օրը տեսնելով առուջը ուրախացե ուրիշի աջողությունով մի լավություն անելու, անելու է մի լավություն անելու ասել է իմ երախեն գոհացող ուրախացող ծիրտ ունի մունաց չի գալի կներեք ես բարի համարա դրա մուրզն դու ինքդ քեզ տու ես որակ եղբայրներին եմ ասում հենց հիմա ուղակե քեզ տուգի վերջի 5 գտարում ո կո բոլոր ծանոթ տղամարդիկ երբ որ նոր մեքենա են առել ինչ ռեակցիա իններսը դա ինչա եղավ Կուրիկնեին եմ ասում, երբ որ հարսանիցս գնացել ու մարինեին տեսել ես նոր շորով, որ քոնից լավն է։ Ինչ ա ըղե։ Անտարբես տարունակ բան եմ նկատել, ես չգիտեմ, ես եմ մեծացել, թե աշխարհնա փոխվի։ Գիտեք ինչ եմ նկատել, մեր կուրիկները հարսանիցներին մի քանial շոր են հագնում։ Առಷ್ಟեզ 뭔 չկար։ Նկատել եք գնում ո՞ւմ 1-2 ժամ հետո փոխվում թাজা գարսա փոխվում։ Ինչ են ուզում։ Ինչ ու որ մեկի նախանձն են ուզում գրգռեն, թե ջիջի են գցում ինչ որ։ Ես չեմ հասկանում։ Բայց դնում եմ, մեկի դնում էս այդ աղջիկ կարմի շորով եկել է, հիմա կապուտով է։ Իմ ժամանակին դեպի բա չկար, 5 մարդ եմ ես։ Իմ ժամանակ օվ ինչ հակնում էր, իրիկուն դրանով էտ ուներ գնում։ Հա։ Հիմա հարցնելա երևի շորերը փոխում, արդեն չգիտեմ ի՞նչ է կատարվում։ Ոնտես վերաբերվում, որ գնում ես միտեղ ու ինչ որ մեկի քեզնից լավ շոր ահակել։ Ուրեմն դրանից չունենամ կմեռնեմ։ Լավ չի։ Գիտես, կարևոր բան եմ ուզում ասեմ ել։ Ես ու չգիտեմ, խի, մնացածն ընենք չի որ անկարևոր է։ Իսկ գիտեմ, խի, հաշեշտում եմ, հա, այս բանը։ Եթե նախանձ ես ունենում, քեզ թույլատրվում ա նախանձ, բայց եթե նախանձ ես ունենում, նախան մենակ աստծո նախանձ ունեցի։ Հա, եթե նախանձ ունես, մենակ աստծո նախանձ ունեսի։ Հիշում եք Հիսուսն ինչ արեց։ Գրածա երբ որ եկավ տաճար տեսավ տաճարի սարկերին առևտրի կենտրոն։ Մաններուն։ Եվրոպոլիս մոլն էր իրանց։ Առևտրի կենտրոն էին սարկը, մեգան էր իրանց։ Գրածա քոտան նախանձը կերավ ինձ։ Ճիպոց սարկեց սկսեց ամ ասվածաշուն չասմա չա խելոքս սպուս գարի նման ձայնը չի բարձացնի հրաապարակն ուում չի գորգորա խելոքս սպուս աರ್ಥարությունը կահասնի իրա կետին այ այդ հիսուսը որ իրա ձենը ոչ մեկ չեր լսում այնքան խաղաղ ու հանդիստ էր թե գորում էր կարոզելուց լերան կարոզի վախ բարձր ասում էր որ բոլորը լսեին բայց չեր չեր գորում մարդկանց վրա այ այդ նույն հիսուսը գրածա այնքան հորտան նախանձ իր անկերավ ոչ դիմացավ ջիպոտը վերցեց, սկսեց բոլորին ջիպոտել, թե նախանձ ես ունենում, 阿里 տիրոջ նախանձ ունեցի։ 阿里 տիրոջ նախանձ ունեցի, սաղմոստներում գիտեք ինչա գրած, 119 նախան, սաղմոստներում ուզում եմ կարդամ։ 139-ի խոսքում ասում է խոսկում, ասմամ, նախանձ ես ինձ մաշեց, որովհետև քշնամներս մොරանում են քո խոսքը։ ասում նախանձ ինձ մաշումա, ո՞նց կարաք մොරանաք Աստծո խոսքը։ Այդ կան նախանձավորային քահស្ፆ խոսքին։ Դեռ նախանց են գունեն ու մարեց նախանձը ունենանք։ Ինուհդու մի հատ տեղ կա, երբ որ Աստուծո ժողովուրդը սկսեց սխալ բաներ անել, սկսեց խորտ ապարտել, մի հատ խորթիկ սարքեցին անց համար Ահարոնի հետ սկսեցին ապարտել, եւ քահանաներից մեկի տղան մեկ ով բղծության մեջ էր դրա հանդեպ, մի հատ քայլ արեց, գնաց ու սփանեց, գիտե՞ք Աստված գալի ինչ ասում։ Ոսմամովս էս է ու ասմա Ահարոն քահանայի որդի Եղիազարի որդի Փենեսը թվոց 25-ի 10-ում է գրած 11-ում Փենես ին արգությունը իսրայելի որդկանցից դարձրեց ինձ համար նախանձ ունենալով նրանց մեջ ասմա իմ համար նախանձ ուներ իմ համար նախանձում էր ես քես թողած գնացել են կուրքեն աշտում գրածա եւ ես իմ նախանձով իսրայելի որդկանց բնաջին ճարեցի սրան համար ասա որ ահա ես նրան տալիս եմ իմ խաղաղության ուխտը եւ նրա համար նրանից հետո նա ծերնդի համար հավի տնական քահանայության քահանայության ուխտ կլինի որովհետեւ իր աստծո նախանձը ունեցավ եւ իսرائیլի որդքանց համար խավություն արեց գիտակ ինչ ասում աստված որովհետեւ իմ հանդեպ նախանձուներ ես իրան խաղաղության ուխտ ուխտ եմ տալիք նախանձը ጢրոջ հանդեպ խաղաղություն ազատագրում Կոկյանքի վրա նախանսը մարդկանց հանդեպ անհանգստություն ու ազատագրում կողանքում սկսում է ստրեսներով ապրել, սրան նախանձելով, նրան նախանձելով, սրա ձերքի ժամացույցը նրա ձերքի մատանին սրա աշխատանքը նրա չգիտեմ ինչը ել ոնց կն իրանք այս տարի երկու անգամ գնացին հังստանալու մենք մնացինք տունը մի տարի էլ դուտ են ցածնի երբեք մի համեմատվի իրենց ուրիշների հետ ու սովորի ուրախանալ ուրիշի հաջողությունով կետեսն է սոնսա አስվա շուշուտքես շու, հաջողությունների մեջ տանում թե նախանցում ենք արի տիրոջ նախանց ունենանք արի նախանձ ունենան աստծո երբ որ տենում են հայ մարթը աշկյունուն կը կախած վրեն մուսուլմանական աշկյունուն աշկյունունը մուսուլմանական անեցկա բոլորիդ եմ ասում անեցկի կը քրեք ձեր վրա մուսուլմանական անեցկը որ մոլան անդել աղոտկա իր անեցկա աղոտել ուղարկելա ու բերեն այսենց հաստ մեր լավը զիցա կախվել մեքենայից է կախել տանից է կախել ստեա կախել երբ որ իրանես տնում աստու նախանձ ունեցի ասա թող այդ այս ինչի մեջ ես գնում երբ որ մեկը գնում է կրակի վուրով թռնում ասա լսի ուշքի արի դու կրակապաշ չես կրակը քեզ չի կարա ողնի աստու նախանձ ունեց երբ որ տեսնում ես ինչ որ մեկ աստուն թողած ուրիշի հետ է վիճա գնում թե նախանձ ունես դու հետ իլ ներախանցած ᱟᱥᱯᱟᱛᱟ շուշնենաս մահ հաղորդում կուղարկեմ քո վրա, քո տան վրա, հավիդյան, եթե դու ինքն նախանձն ես ունենում։ Գիտես, ես եթե ես հիմա քեզ ասեմ, ես կյանքում ոչ մեկի չեմ նախանձում, ես սուտասան մարդ կլնեմ։ Եթե ասեմ, որ ինչ որ միտեղ մի բան տեսնում եմ ու ինձ մեջ նախանձ ընդհանրապես չի ծնվում, ելի սուտասան կլնեմ։ Միգուցե Քանի որ մեքենա չեմ սիրում, ովինչ մեքենա ուզ մառնի, ես նախանձ չեմ ունենա։ Բայց միգուցե ինչ որ մի հարցում, ինչ որ մեկը միած մեծ ձուկ բռնի, կարող է դրոպեին նախանձը։ Հա? Գիտես նախանձը բոլորիս հարցակում, չմտածես որ դու ըմբորածի ինչ նախանձնես, վերնագիրը կարող է մի քիչ բանեմ, ասենց ինֆինիտ հերացնողական եմ դրել, կարայք ասեի գրեք վերնագիր ինչ նախանձն ենք որտեւ նախանձը ինքը բոլորիս կողքը կանգնած է այդ դեպը գրածան նախանձի կուրքը նախանձը գրգռում ինքը գրգռել է դե՞ս որն այն որ, որ կрақը հանգած արդեն ճոփը մցնում ես, տակերից բզբզում ես, որ այն տակի մոխիրը անցնի, տակին կрақը դուսկա, հա գրգռել է դի ոնց որ բզբզալն է, էլի որ թե կարա մի հատ նախանձ մեջը տարածածնի բորբոքել հայերեն ժամանակագետ ցայրենով նախանձեր բորբոքում նախանձը ամեն մեկիս էլ հարցակվում է քնթիրը գիտես որտեղ է ոնց էս իրան վերաբերվում երբ որ գալիս է կողքդ կանգնում ասմա ա ፓստոր են հա երկու անգամ փսակված բաժանված գնաց ազապ տղա առավ դու հլդուն ես հա գալի կանգնմա կողքը তো ասմալնայի տնով տեղով բժիշկ տղայա մեքենանել հետը դու հələ տուն ես այսքան ժամանակ մեկը դուրը չծեցեց նախած գալուա քանի դες երկրի վրա ես ինքը գալուա ամեն ինչ անի որ քաղաղությունը գողանա բայց դիտես իշնա կարևոր ասմա արմատից պետք է դրես հենց գալես է պետք է շորացնես երբ որ գալի ասմա դու հələ տուն ես эտի միտքա նեն չի գալու կողքդ կանգնի ասի բոլը եկելեմ միտքա գցունքումոտ դու հələ տուն ես սուրարիอา սելսի դու չեսել պատկերացնում ինչքան ուրախ եմ որ ինքը գնաց որ երրորդ անգամ բաժանվաცა բայց մեկը գտնվեց մեկը որ պատրաստ է կյանքը իր այդ կապի աստվածտա էլ չբաժանվի հավիտյան այդ երջանիկ լինեն իսկ դու վառվելու ես գրակի լճում հիշացրու իր այդ եղ իրամ երբ որ գալիս ես հարցակում ասում ա չկվի ես էլ ին баժի նորշնություն ու ունեմ ասում աստված ինձ չի մոռաց Երբ որ գալիս է միանգամից շորացրու։ Երբ որ մեկը մի մեկի մոտ մի բանը ստացվել, իր աղջիկը ընդունվել է ինստիտուտ անվճար, ել ոնց կլնի։ Քոն արդեն 3-րդ տարին ցալի դարի կտրվում ա։ Ու գալի կողք գտ նախանձը կանգնում, ասում է, ինքը ան հավատա դուել հավատացալ, էդ էլ քո աղոտքները։ 3 տարի արդեն կտրվում աղջիկը, թելը նայ։ Միանգամից ընդունվեց իր աղջիկը քոնը Իրանից ցելոկա, կար մի դիպլոմով ավարտել։ Դե դա ինչ արա։ Լուինզո ռոպեին զանգի այդ քուրիկին ու աղջիկը ընդունվելա ուրախ սրտով, ասա շնորհավորում եմ օրնավածդ սովորի։ Հա։ Ամեն։ Հա։ Մի՛ տեղ դուր սատանային։ Երբ որ մեջը ծնվում ա նախանձի սեր միանգամից ճորացրու։ Միանգամից հանի փրիտը ճորանա։ Հա, Թոմնալիվիդակ ճորանան գնա։ Իմացի, ես ուզում եմ մի հատ աղոտ կանենք, բայց ես չեմ աղոտելու։ Ես ուզում ես եմ իրար հետ ապաշխարության աղոտ կանենք նախանձի դեմ։ Ես ասեմ դու կը կրկնես իմը, մի քանի բառ եմ գրել, հա՞, որտեւ ամեն մեկից սրտումել նախանձի ինչ որ տեղ ունեցելա։ Արդ կտրենք, հա այդ նախանձի կուրքը։ Գրածա Եզեկիան եկավ, Եզեկելը ու շշմած այդ մարդուն տեսիլքով Աստված բերում ասումա տեսա մեկը գավիթում նստած նախանձի կուրքն էր։ Ուինքն նախանձ ու նախանձը գրգռում։ Ոմեր քանկերում շատ հաճախ է նախանձը գրգռվում։ Ես եթե տեսնում ես այստեղ հովիվը կանգնած նախանձում ես ասում ես, «Այդ ախորը նոման է»։ Արի 5 հատ նամակ տամ, կարթել չես ուզի հովիվը լնես։ Կամ 5 օքիտոզան գե այդ դ խոսա, չես ուզի հովիվը լնես։ Երբեք չգիտես դիվացիոնիդ ոչ ի՞նչա կատարվում։ Դու երբեք չգիտես այն մարդը, որ տեսնում ես ասում ես Հлле դրան, հлле դրա կշած մեքենան 100000 դոլար արժի։ Լսի, հлле գնա մի հատ իրանց տուն։ Կնիկը ատումա իրան, երեքը կզզվում են իրանից, ինքներ իրանցից։ Տունը ամեն օր կռիվա, 5 ռոպե տանը չես ապրի, բայց դու հես մտնում ես տուն, Զապորոժից իջնում ես մտնում ես տուն, բայց բոլորը թռնում քեզ գրկում են ուրախությամբ։ Դու երբեք չգիտես դիմացինը տովա։ Ահա Դրա համար խնդրում եմ թող մարդ կանց նա երկինք, հա? Ու ի՞նչո՞ւ ունեմ մի հատ աղոտքան է իմը։ Դուզում ապաշխարենք տiroջ առաջ։ Կարճ աղոտք եմ գրել մի քանի բառով։ Ու պարզյո՞ւմ կըրկնես իմ հետ շրջելից։ Եթե ուզում ես, եթե մտածում ես ես կյանքում ոչ մեկին չեմ նախանձել, կարո՞ս նայես մենք ո՞նց ենք ապաշխարում տiroջ առաջ։ Ասայմ եմ, եմ ասատտեր, ես ներողություն եմ խնդրում։ Եթե ինչ որ մեկին նախանձել եմ Ես հրաժարվում եմ նախանձից եւ դեն գցում ամեն նախանձ իմ սրտից Թող քանդվին նախանձի ծեվի իշխանությունը իմ կյանքից Իսուս Յեսու նո Ամեն Ամեն Փարք ծիրոջը Փարք մեր Աստուծո Так, մեր ասում։ Ուակի խնդրում եմ ներսումդ որոշում կայացրու։ Դեն գցես նախանձը, ու այլ երբեք ոչ մեկի չնախանձես։ Տեսեք ինչ ասում Պետրոս Առաքյալը։ Առաջի Պետրոս 2-ի 1-ում ասում է՝ «Արդ դեն գցեք ամեն չարություն, խափեություն, կեղծավորություն եւ նախանձ։ Դեն գցեք։ Ամեն չարխոսություն, նորացին երեխայի պես ցանկացեք այն բանավոր անխարդախ կաթին, որ նրանով աճեք»։ Եթե ճաշակել եք, որ Տերը քացրե։ ᱟսում եթե մի անգամ ճաշակել ես, որ Տերը քացրա, մի անգամ հասկացել ես, որ ինչքան քացրա մեր Տեր Հիսուսը։ Էլ ինչ նախանձել։ Էլ ինչ նախանձել։ Գիտես, հենց ասեմ քեզ, եթե դու մի անգամ ոմինա քացր, ոմինա համով ուտեսնես ճաշակել։ Կնախանձես ինչ որ մեկին, որը որ կանած -որ ոխա ուտում նախանձ չի ինչ որ մեկին որ չգիտեմ ասենք ինչ որ դառը բան է ուտում ինչ որ մի արմատ է ուտում դիտախալու կլնի չէ քո կերած ու իր կերածը նախանձելու չի ասված չի նասмал denke zeck nakhanze եթե ճաշակել եք որ տերը քաղցրը եթե տիրոջը ճաշակել ես գիտես ինչ ինչ կապ ունի ով ինչ ունի Ինչ կապ ունի ով ուրա հասել։ Եթե դու Հիսուսին ունես, ելի իշ կապ ունի ով ինչ ունի։ Եթե դու ամենաթանկը ունես, ինչ կապ ունի ով ինչ ունի։ Գիտե՞ք, ես եթե ունենամ մի միլիոն դոլար եւ նախանձեմ մեկին, որը ունի 10 դոլար, ինձ կասեն՝ դու դիժես, օ իրանք իրավունք ունեն։ Կոպիտ օրնակ եմ բերել։ Եթե հաս ապրում եմ Մոսկվայի կենտրոնում նախանձ եմ մեկին, որ չգիտեմ, Բալակլավա գյուղում ապրում, փոքրիկ խرجիտում, ինձ ասեն՝ դու դիժես։ Բավոսคารա Քրիստոսյան Հիսուսին ուննա ու նախանձի ուրիշին։ Ինչfor մի բանի համար։ Ասմա ձեն գծեք նախանձը, եթե ճաշակել եք որ դերը քացրա։ Ամեն։ Չորացնում ես։ Հենց սրտիտ մեր ծնվում ա մի բացերմ։ Չորացնում ես։ Ավելին ասեմ, հարցակվում ես։ Սկսեցի մեկին նախանձել, զանգի լավ բաներ ասա իրան։ Մեկ ինչ որ լավ տունը ա առել, սկսեցիր նախանձել, մի հատ լավ նվեր արգնա իրանցուն ճնորավորի։ Հարցակվի՝ մի թող այդ ծերմը, չորացրու այդ ծերմը, լավ։ Փարկ ծիրոջը։ Բարեք սիրելի քույր, եệpային, դերը օրինից ես։ Դու նորles ես իր աստո խոսքը, ես իր աստո խոսքը։ Երեթե դու առաջի անգամ ես այսօր, ես ուզում եմ որ դու քո կյանքում մի հատ շատ կարևոր որոշում կայացնես իրենից դույմամ կասես, «ինչ որ խոսքեր եմ լսեցի, ինձ լավ զգացի, ինչ որ բաներ ոնց որ փոխվում ա մոտս»։ Բայց ամենակարևորը գիտես որն է, որ կյանքը փոխվի եւ նվիրվի Հիսուսին։ Դրա համար ես ուզում եմ քո համա համար մի տեղ կարդամ աստվածաշնչից, որը գրածա ռոմեացիներ 10-րդ գլխում, 9 եւ 10 ոսկերում։ Գրված է այսպես. «Ոłosարակերը դիմ Հռոմի եկեցուն ասում, որովհետեւ եթե べるնովը քիսուսին դեր դաբանես եւ սրտումդ հավատասքե արդված հալցում տվես նրան մերերներից կափրես» որով հետը սրտով հավատում ենք արդարանալու համար Բերնով դավանում ենք ծրկելու համար։ Թող սարակենք մասմա եկի դու սրտումդ հավատաց, Հիսուս Քրիստոսին, որ որ հարությունը առել եւ շուրթերովդ դավանես իրան, որովպես Տեր ու Քրկիչ կփրկվես։ Եթե դու առաջ անգամ էլ նայում այսօր ծառայությունը ես քո համար հատուկ խոսք ունեցել եմ։ Այսօր եկի լա ժամանակա որ դու շուրթերովդ Հիսուսին Տեր ու Քրկիչ ընդունես։ Դա կոչվում փրկության աղոթ, կապաշխանության աղոթ որտեղ նույն խոսքի մեջ ողոցը շարունակվում ասում է որովհետեւ դիրքը ասում է ամենողոր հավատա նրան չի amaçի։ Եվ եթե դու այսօր հավատաս ու ընդունես Հիսուս Ինտերու բրկիջ դու չես amaçի, որովհետեւ նույն խոսքի մեջ ասում որովհետեւ ամենաոր ծիրոջ անունը կանչի Կապրի, դու կապրես ես, դու եւ ընդունես Հիսուս Ինտերու բրկիջ կյանքի գերգու դու մահից կտեղափոխվես Քյան, որովհետև Քյանը Հիսուսի մեջ ածրի է դիս։ Դรามը ես ընտրելու եմ այսօր քեզ իմ հետ մի աղոթք անես։ Գրես աշխարհի ամենահաղթական աղոթքնա դա, որովհետև աշխարհի ամենամեծ հաղթանակը դա Հիսուսի ցանկերի մոտ ապրելն է, որ գալիս ես واس մեծ Հիսուսի ցանկս քեզ եմ տալիս։ Այսօր այդ աղոթքն եմ ես ուզում դու անես։ Դեռ եթե պատրաստ ես իմ հետ ուղակի կը քրտնի ես խոսքերը, որ ես հիմա կասեմ։ Ասա երկնային արքա, ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով ծերին Հիսուս ես ներողություն եմ խնդրում իմ oraz բոլոր մեղքերի համար եւ դրաժառվում դրանից ես հավատում եմ Հիսուս որ դու խաչվեցիր մահացար եւ երրորդ օրը հառուցնար ինձ մեղքերից ազատելու համար այսօրvanից իմ կյանք քեզ եմ տալիս խնդրում եմ մաքրե ինձ իմ մեղքերից լվանից սփին Երմակրտին քո Սուրբ Փոխով այս լվանից դու ես ընտեր ու իմաստվածը հանոր եւ որդու ես Սուրբ փոխո ամեն ամեն փառքաստուն սիրելի ես եթե բավոտ կարեցիր հաստատ չի շնասմ այդ մեկը հավատքով ես աղոթքանում ե ամենա դերվում է քաջի դերքում այսօր դու ասացիր ողքեւ որ աշխարհին ես էլ չեմ ուզում ապրել մեղքի համար Ես ընդունում եմ, եմ Հիսուսին ու ուզում եմ ապրեմ Հիսուսի համար՝ դա փողի մափրկությանը, որ։ Տեր Օժմի քեզ تۆ աստծո փրկությունը կողերտին, تۆ աստծո ողորտությունը իշնի քո վրա ու ազատի ամեն կապանքից, ցավից ու հիվանդությունից ու լեսնի իրա փարգով։ Այսulfանից դու Տիրոջ Զավակ ես, Փահի փրկությունն է, Փահի երփությունն է, է երբ հանդիպենք երկնքում։ Աստված Օժմի քեզ շնորհավոր։